Պարոն Կարապետյան, իշխանությունները խոսում են, որ պատրաստ են ընդդիմության հետ կառուցողական դաշտում աշխատել, բայց ելույթները մենք տեսնում ենք, այս պայմաններում ինչպես եք պատկերացնում այդ կառուցողական դաշտում աշխատել իշխանությունների հետ։ Պետք է չմոռանանք, ինչի համար ենք հավաքվել։ Եթե դուք նկատեք իշխանության հայտարարությունները, դրանք հին են, դրանք մասնավորեցված, անհատական, անձնավորված են։ Մեր հայտարարությունները, մեր ուժի ներկայացուցիչների հայտարարությունները, խնդրում եմ մեր հայրենակիցները թող որակական տարբերությունը նայեն։ Մարդիկ խոսում են խնդիրներից, խոսում են օրինակ հայփոստի բարձրացած սակագնից, խոսում են հայփոստի էֆեկտիվության կտրուկ աճից, կառավարման համակարգից։ Ինչ ենք մենք տեսնում, ինչն է մեր խնդիրը պարոն Կոնջորյանի տեխնատության հետ, որ կա շահերի բախում։ Ազգային ժողովը նշանակում է կառավարություն, որտեղ աշխատում է նախարարը բարձր տեխնոլոգիաների, որի տակ կա հայփոստը։ Վերահսկողության մեխանիզմը ազգային ժողովը պետք է վերահսկեր, որ մի կետով 80% չբարձրացնեին սակագինը։ Կան ընկերություններ, որ 10 տարի չեն բարձրացել սակագինը, անգամ թանկացումների այս ժամանակաշրջանում։ Դուք գիտեք, որ ընկերության մասին է խոսքը։ Եթե իշխանության եւ եթե ընդհանրապես օրենսդիր իշխանության ազգային ժողովում որևէ աֆիլիացիա չլիներ այդ ընկերության տնօրենի հետ, այսինքն եթե տնօրենը այդ ընկերության եւ ազգային ժողովի իշխող կուսակցության խմբակցության ղեկավարը իրար հետ կապ չունենային, հարց պետք է առաջանար այդ անձնավորությանը, իհարկե չեմ ուզում որպես ֆիգուր եմ ասում, թե ինչու է սակագինը բարձրացել, ինչու այդ ժամանակվա ընթացքում որևէ շահույթ չի ստացվել, բաշխվել է 0 դրամ, միակ շահույթը, որ բաշխել են իրանք, Էրնեկյանի աշխատած փողն է եղել, Էրնեկյանի էկոնոմիան է եղել, Էրնեկյանի կարող է բարձր աշխատավարձ տալ, չէր տվել այդ մարդը։ Ու էկոնոմիա արել, խնայել է։ Շահույթներ չի տվել պետությանը, իրենք եկան եւ սկսեցին։ Պետության հետ համաձայնեցրած խոսքը իրենք ասեցին, որ պետության հետ համաձայնեցրել են, որ դեռ չբաշխեն։ Մենք ասել ենք, որպես սեփականատեր կարող եք բաշխել, ոչ թե չի տվել, այլ ներկայացրել է շահույթը, ասել են կարող ես վերաներդրում անես։ Դա իր իրավունքն է, բայց հենց դա պարոն Մակարյան հեսա պատասխան։ Հենց դա ապացույցն է, որ էֆեկտիվ չեն կարողանում իրան կառավարել, իրանց ընթացքում չի առաջացել այդ գումարը։ Այն դեպքում, երբ որ այդքան բարձրացրել են սակագինը, իսկ այն մարդկանց, ում ես անձամբ ազնիվ խոսք չեմ ճանաչում, անձնական շփում չունեմ, բայց էֆեկտիվությունը մենք տեսել ենք։ Խոսվում է կառուցողական աշխատանքի մասին, իրար չվիրավորելու, չհայոյելու, բայց տեսնում եք, օրինակ Կարոն Շախոյանը 2 օր է այսպես սադրում է սուր ելույթներ ունենում, հիշեցնում է դեր հետ կապված ինչ-որ դրվագներ։ Հիմա դուք պատասխանեք սրան նույն ոճով պատասխանել կամ ոնց է արձագանքում, ոնց է գնահատում Ռուբինյանի առաջարկությունը եւ որոշ թեմատիկների հակառակ պահվածքը։ Կարծում եմ մեր ժողովուրդը արդեն այդ կոնսենսուսին եկել է, ժամանակի հարց է, որ որոշ գործիչներ դա հասկանան։ Իհարկե կլինեն խնդրահարույց պահեր, ես էլ եմ տեսնում, որ կլինի խնդրահարույց պահեր, բայց հայկական քաղաքական միտքը եթե ազնիվ լինենք այսքան ժամանակ, ընդդիմադիր եւ իշխանական հակադրության այսքան ժամանակ չի եղել, որ չունենք մենք օրակարգում չի եղել քաղաքակիրթ հակադրության օրակարգ դեռ։ Այսինքն մեր քաղաքական միտքը նոր է պատասխանում այդ հարցին, թե ինչպես պետք է սուր ընդդիմությունը եւ իշխանությունը, որը էֆեկտիվ չէ մեր կարծիքով, իրար հետ շփվեն առանց մարդկանց հիասթափեցնելու իրենց լեքսիկոնի համար։ Պարոն Կարապետյան, դուք այդպես եք ուզում աշխատել։ Մեր ժողովուրդը բոլոր մեր այցելությունների ժամանակ ազգային ժողովից երբ հարցրել ենք, ասել են այդ խոսույթ չի, մեր երեխաներն են նայում, դա մեր երկրի վարքագծային օրինակ չի։ Մենք ուզում ենք մի բանի մասին ենք խոսալու, մնացողը բոլորը անցողիկ է, մարդկանց կյանքը փոխելու
կետ առ կետ։ Պարոն Կարապետյան, սահմանադրությունից եմ ուզում ձեզ հարցնել, Ադրբեջանից կրկին հայտարարություն է հնչել, որ ազդակներ կան, որ Հայաստանում հանրաքվե կլինի։ Իշխանական падգամավորը քիչ առաջ հայտարարեց, որ դե քանի որ չկա այդ 2/3-ը, ասաց, որ չեն բացառում, որ ընդդիմության շարքերում էլ գտնվեն պետականամետ, ինչպես ինքը ձևակերպեց, գործիչներ, Որ պետության շահերը սպասարկող Ադրբեջանի։ Պարոն Կարապետյան, որ կգտնվեն պետականամետ գործիչներ Հայաստանում ընդդիմության շարքերում, որոնք կողմ կքվեարկեն սահմանադրությանը, իշխան Սաղաթելյանը բացառում է իրենց խմբակցությունից սահմանադրությանը կողմնակից անձինք լինեն։ Ուզում եմ նախ ասել, ձեր ֆրակցիայի դիրքորոշումը հնարավոր է ընթացքում փոխվի, եթե արդեն ամբողջական հիմնավորումները ներկայացվի նոր սահմանադրության, եւ երկրորդ հարցը, դուք եթե օրակարգ արդեն առարկայական դառնա, այսինքն նոր սահմանադրության ընդունման շուրջ գործընթացը մեկնարկի, ինչպես եք, եթե իհարկե պայքարելու եք դրա չընդունման դեմ, ինչպես եք պատկերացնում այդ պայքարը, արդյոք կողմ եք, որ լինի ոչին լայնված ճակատ, նաև արտախորհրդարանական ինչ-որ գործողություններ, այդ գործընթացը մի փոքր մանրամասն։ Անգամ հանրաքվեի անցկացումը պետք է մեր թույլտվությունը, մեր համաձայնությունը։ Ես չեմ տեսնում, որ այսօրվա առաջարկը Ադրբեջանի դա օրինական առաջարկ է մեր երկրի համար։ Իրենք պետք է չորոշեն մեր երկրի սահմանադրությունը ինչպես լինի։ Մենք պետք է գնում ենք խաղաղության պայմանագրին, պետք է ունենանք խաղաղության պայմանագիր, բայց այդ խաղաղության պայմանագիրը պետք է փակի շատ դռներ, մեր ապագա վտանգների դռները։ Եվ կարող եք վստահ լինել, որ մեր բոլոր քայլերը, քաղաքական քայլերը ունենալու են մի ուղղություն, ունենալ խաղաղություն, բայց թույլ չտալ Հայաստանում էթնիկ փոփոխություն։ Այսինքն էթնիկ միատար պետություն է, որտեղ 90%-ից ավելին հայ բնակչություն է։ 4-5 ամսվա ընթացքում այսօր խոսքի ժամանակ նաև մեր իշխանական գործընկերները երևի չէին լսել խոսքերը, իրենց ինչ-որ տեղից ուղարկում են, մինչև վերջ չեն նայում։ Բազմաթիվ անգամ հարևան երկրի ղեկավարությունը բազմաթիվ անգամ նշել է, որ իրենք ունեն միտք Հայաստանում փոխել էթնիկ ժողովրդագրական վիճակը։ Դուք չեք տեսնում դա։ Մեկնաբանում եմ այնպես, որ իրենց երկրի առաջնորդը 4 ամիս առաջ, մի քանի ամիս առաջ, կարող է արդեն անցել է 4 ամիսը, հայտարարել է, որ իրենք ցանկանում են վերադառնալ Հայաստան, իրենց ասելով վերադառնալ, բայց իրենք այստեղ չեն եղել։ Եվ այդ իսկ պատճառով մենք տեսնում ենք, որ այդ մարդկանց ծրագիրը երեք էլ հայտարարեցի, եթե դուք ուշադիր լինեք, Ադրբեջանի կրթության նախարարը, դասագիրք գրողը, երեխեքին մեծացնում են այդ դասագրքերով։ Ասում է, որ Արևմտյան Ադրբեջանի թեզը մեր ապագա ազգային ինքնագիտության մի մասն է լինելու։ Այսինքն դուք 3 միլիոն ժողովուրդ է ապրում եւ Ադրբեջանը մտադիր է մեր երկրի էթնիկ կազմը փոխել, դուք էլ ակնարկում եք 300,000 ադրբեջանցիների վերադարձի մասին։ Մենք չենք ակնարկում, մենք ասում ենք, որ իրենք հայտարարում են այդ թեզը։ Դուք ասում եք եւ ասում եք էթնիկ կազմը փոխելու մասին, բայց փակագծերը չեք բացում։ Դուք ակնհայտորեն նկատի ունեք թեզը, որ 300,000 ադրբեջանցիներ վերադառնալու են։ Բացեմ թեզը, որ իրենք ցանկանալու են Հայաստանում քիչ, ինչպես նշել եմ, դա կլինի տարիների ընթացքում, կգան ֆինանսական ռեսուրսներով, կսկսեն գնել հողատարածքներ, կսկսեն գնել տներ, մեկին ավել գումար կտան, կսկսեն գնել։ Մենք չունենք օրենք, որը սահմանափակում է իրենց կողմից ստեղծված ընկերությունը ինչքան գույք կարա գնի, ինչքան չէ։ Մեր առաջարկը ապրեք, դրա համար մի հատ առաջարկ Հակա Սապարովյան օրենքը մենք կարողանանք Հայաստանում գործարկենք, ինչ վերաբերում է սահմանադրության հետ կապված, դուք վստահ եղեք Հայաստանում այնպիսի խաղաղության ենք գնալու, որ հարևան ոչ մի երկիր որևէ ձև Հայաստանի ժողովրդագրական վիճակի ներքին գործերի խարդվելուն հնարավորություն չի ունենալու։ Ոնց պայքարել նոր սահմանադրության համար ոչի ճակատ է լինելու։ Խմբակցության նիստը ոնց եք մտնում ազգային ժողովը պետք է քվեարկի ազգային ժողովը անդիմությունը Ձեր սա նոր սահմանադրությանը թե դուք բացառում եք Ադրբեջանի, նայեք, կարևոր հարց է։ Ադրբեջանի կողմից առաջարկվող սահմանադրությանը չի
լինի մեր կողմից որևէ դրական վերաբերմունք։ Շնորհակալություն։